Ես ուզում եմ ես պատմությունը սկզբից մինչև վերջ քեզանից լսել։ Ոնց է ստացվում, որ Գրիգը հայտվում է մեր տանը ու պնդում է, որ իմ տղեն է։ Էլ ինչ էր ասել դրանից բացի։ Կրկնում եմ, ես եկել եմ քեզանից լսել։ Ինձ թվում է, դու ինձանից ավելի լավ գիտես, էլ ինչ էր ասել։ Իրականում ես պատմությունը ավելի խառն է, քան դու մտածում ես։ Ես չգիտեի, որ Գրիգն եկելով գտել է քեզ։ Ես ես ամեն ինչին լուրջ չեմ վերաբերվել, որովհետև մտածում էի Գրիգ այնքան խելք կունենա, որ չի հավատա մոր ասածներին։ Մերը ինչ կապ ունի։ 90 հոգեկան շեղումներ ունի։ Միջով իմ այլ ինչ-որ հարասկանալի բաներ է մտածում ու իրեն թվում է, որ հետը տենց է։ Հիշողության մաստակի կորուստ ունի։ Մի խոսքով առողջական հակայուն չի։ Հա, բայց հիմա Գրիգի հայտնվելը ինչ կապ ունի այս ամենի հետ։ Մեծ կապ ունի։ Նա մինչև հիմա է չի հիշում, որ Գրիգը մեր տղան է։ Չի հիշում Գրիգը երբ է ծնվել, ոնց է դպրոց գնացել, ինչ է արել, ոչ մի բան չի հիշում։ Նա մտածում է, որ փրկել է Գրիգին ու այդ ամեն ինչը Գրիգին էր ասում։ Մենք լավ կյանքով չենք կապվել։ Սկզբում աշխատում էի։ Աշխատածս լրիվ կնոջս դեղերին էր Հերիկում։ Հերիկը շատ ծանր էր տանում այդ պաստը։ Ու միշտ լավ կյանքի մասին էր երազում։ Այդ ընթացքում էլ կինս պատմում էր ձեր պատմությունը Գրիգին համոզում, որ ինքը ձեր տղան է։ Ես մի րոպե։ Դու ասում էիր, որ Վրաստանում եք ապրել։ Հա։ Բա ոնց է ստացվում, Վրաստանում ապրելով իմացել եք մեր պատմության մասին։ Մենք մի քանի տարի Հայաստանում ենք ապրել։ Ես որ գողություն էի արել, ընտանիքիս հետ փախել էի Հայաստան։ Հա, դենց մի նայի, կարիքավոր ստիպումը մարդու աչքերի դիմաց սևանում։ Մեկ այլի բան չեմ հասկանում։ Ես ինչ-որ մարդկանց հետ էր խոսում ու միշտ այդ թեման ձեր ընտանիքի պատմությունն էր։ Չգիտեմ ում հետ էր խոսում, բայց ում հետ որ խոսում էր, լավ է տեղյակ էր ձեր ընտանիքի մասին։ Ես միշտ վիճել եմ հետը, արգելել եմ հեռախոսին մոտենա, որ կարողանամ կտրեմ այդ կապը, բայց չի ստացվել։ Երբ տանը չեմ եղել, նորից խոսելա ուղեղը լցրել, որ Գրիգը քո տղեն է։ Չգիտեմ հիմա, այդ իմ կնոջ երևակայության արդյոք, նա թե ում է որ խոսել է ինքն ուղեղը լցրել։ Բայց այդ ժամանակ ինչ-որ անհասկանալի բաներ էին կատարվում։ Այսինքն, հիմա ուզում ես ասել, որ չգիտես ում հետ էր խոսում քո կինը։ Չէ, չգիտեմ, ում հետ որ խոսում էր միշտ տարբեր համարներով էր խոսում։ Մի քանի անգամ փորձել եմ գտնել, բայց չեմ կարող ասել։ Համարները միշտ անհասարելի էին կամ դադարում էին գոյություն ունենալ։ Իսկ անուններ չի տվել։
դե չի գալու, չգիտեմ։ Իսկ կարող է քեզ ինչ-որ բան ասելա, եթե ասելա։ Կարող է միատել ընկերոջս դեմ պետքա բաներ ասեմ։ Չէ, սխալ հասկացար։ Ու հերիքա ինձ հանցագործություն կատարած մեղադրալի հայացքով նայես։ Ես էլ եմ մարդ, իմ հետ էլ կարելի է նստել ու զրուցել։ Պետք չի ինձից խուսափել կամ վախենալ, վամպիր չեմ։ Վամպիր։ Հա, դու ինձ միշտ վախեցած հայացքով ես նայում։ Ես ոչ մեկից չեմ վախենում, ուղղակի փորձում եմ զգույշ լինել կամ հեռու մնալ վատ մարդկանցից։ Այսինքն ես վատ մարդ եմ։ Բացարձակ, նոր ասեցի, որ կարծիքս փոխել եմ քո մասին, դրա համար էլ ինձ շնորհակալություն կարաս չասես, աղբորս կասես։ Կիկոսի պատմությունը գիտես։ Հա, ինչի։ Կիկոսի մահն ես անում, ենթադրություններ ես անում ու մտածում, թե ինչ կլիներ։ Դու հումորն էլ գիտես ինչա ու հիմա անում ես։ Պատկերացրա, որ գիտեմ ու հաճախ եմ անում մտերիմներիս հետ ու այն մարդկանց, ում հետ ստացվում է լեզու գտնել։ Արի համարենք, որ սա մեր ստացված առաջին հանդիպումն էր, առանց կռիվների։ Աբուլ, ես ուզում եմ, որ դու հավատաս, եթե ես իմանայի իրականությունը, այդքան վատ չէի վարվի քո հետ։ Ես այդքան էլ անարդար ու վատ մարդ չեմ։ Արի չխոսենք դրա մասին։ Չէ, մեկ-մեկ պետք է վերլուծել, թե չէ ինչքան կարելի է ամեն հանդիպման ժամանակ վիրավորել ու գոռալ։ Չլինի դու միտք ունես շուտ-շուտ գնալ գալ մեր տուն։ Ասածս այլ բան էր, ես չեմ ուզում, որ դրսում իրար տեսնելուց ճանապարհներս փոխենք։ Ես քեզ էլ Դավիթին էլ շատ անհարմար դրության մեջ եմ դրել ու զղջում եմ։ Ես չեմ ուզում դրա մասին խոսենք, դու եկել էր Դավիթի համար, Դավիթն էլ անայտ է երբ կգա, հենց գա կասեմ կզանգի քեզ։ Աբուլ, բոլորս էլ սխալվելու իրավունք ունենք, ես էլ ունեմ այդ իրավունքը, ինչի դու չես սխալվել։ Դավիթ ինձ շատ բաներ ա պատմել քեզնից ու ես գիտեմ, որ շատ դժվար ճանապարհով ես անցել։ Արդեն Դավիթը քեզ այդքան վստահում ա, որ իմ մասին ա քեզ պատմել, այդքան մոտ եք իրար հետ։ Չէ, անուններ չի տվել, ինքը միշտ այդ մասին գրիկի հետ էր խոսում, համոզում էր, որ լավ կյանքով կապրի, որ բանի կարիք չի ունենա, որ կօգնի իմ օրը բուժման հարցում, եթե գա ու գտնի քեզ։ Չեմ թաքցրի, ճիշտը կասեմ, ես էլ անմեղ չեմ։ Ես էլ շատ սխալներ եմ թույլ տվել ու դրա համար ա, որ հիմա տարիքս ես վիճակում, ես կա ստերի ու պարտքերի մեջ թողված։ Գրիգը միշտ լավ կյանքի ա ձգտել, ու այդ ցանկություն էր, որ իրեն վար շրջապատ գցեց ու կործանեց։ Եվ այլ էր կողքից միշտ օգտում էր, որովհետև փող էր տուն բերում։ Ես մինչև հիմա չգիտեմ, որտեղից էր փող գտնում։ Նշանակում է, որ բացի ձեր ընտանիքից էլի մարդիկ կան, հա, որ գիտեն մեր պատմության մասին ու նույնիսկ խառնվում են դրան։ Դե հա, կան, գիշերցերեք մերթան այդ կռիվներ, ես կատաղում է, երբ քո անունն էի լսում մերթան մեջ, ուկախ ինձանից ամեն ինչ կոտրում էի կռիվ սարքում, նույնիսկ մի անգամ հիվանդ կնոջս եմ խփել, որ ուշքի գա ու հասկանա, թե ինչ անում։ Ես քիչ թե շատ կարողանում էի կառավարել իրավիճակը, որովհետև կինաց ինձանից վախենում էր։ Գրիգը
Երեկ թքած ուներ իմ վրա, բայց կինս չէ։ Հետո կրվի մեջ ընկա։ Ոչ հասկանալով մարդ սպանեցի։ Հիմա որ հասնես ոնց հաստասվել, չեմ իշի։ Հետո ստիպած եղա տեղից տեղ փախչելու, տուն չգնացի։ Ու փաստորեն կինս հասել ա իրա ուզածին։ Գրիկին ուղարկել ա ձեր տուն։ Հիմա չգիտեմ, հավատամ քեզ թե չէ։ Ես խապելու բան չունեմ։ Երիկը իմ երեխեն, իմ հարազատ երեխեն։ Հա, ինքը հրաժարվել ա մեզանից, բայց ես երբեք չեմ հրաժարվի։ Բա ինչի կինդ հիվանդանոցում չէր, բժիշկների հսկողության տակ։ Իրավարքը կառավարելի էր, հասարակության համար վտանգ չէր ներկայացնում։ Ամիսը մեկ կանչում էին, ստուգում, հոգեբանական զրույցներ անում ու դուդ ուղարկում։ Պարզ ա, հիմա ոնց կարող եմ գտնել կնոջդ։ Ինձ ուրախ, մեկ գտնես էլ չես կարողանա հետ խոսել։ Հիմա վիճակ ավելի ա բարդացել, ոչ մեկին ոչ ճանաչում ա, ոչ էլ խոսում։ Ես պետք ա գտնեմ ու խոսեմ կնոջդ հետ, ես պետք ա հասկանամ ում հետ ա խոսել, հետ ինչ մարդիկ են, որ տեղեկացված են իմ ընտանիքի, իմ պատմության մասին։ Ու կինդ հաստատ ավելի շատ բան գիտի, քան դու ես պատմում։ Հա, շատ բան գիտի։ Ինքը միշտ էլ ասել ա մի ամտորեն, որ ձեր ընտանիքի մասին շատ բան ա իմացել, որ դու կհավատաք Գրիկին, բայց Գրիկը իմ երեխեն ա, ձերը չի։ Ես գիտեմ, որ ձեր երեխեն կորել ա։ Գիտեմ, բայց չգիտեմ ուրա։ Ասում եմ, որ հետ թեման մեր ընտանիքի թեման էր այդ պատմություն։ Ինչ է որ։ Ես ա, Գրիկը իմ երեխեն ա, ձերը չի։ Բժիշկ! Ինչ է որ։ Բժիշկ! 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 Ու հետաքրքիրա ինչ է պատմել։ Աբուլ, ես քեզ ես ամեն ինչը չպատմեցի, որ դու բորբոքվես ու կռիվանես։ Ես գիտեմ, որ դու դժվար կյանք ես ունեցել ու կներես, որ օրինակը քեզ բերեցի։ Այդ նույն օրինակն ինձ կարամ բերեմ։ Ես էլ հեշտ կյանք չեմ ապրել։ Ես էլ մինչև ես ամեն ինչին հասնելը շատ դժվարությունների միջով եմ անցել։ Բայց երբեք չեմ մտածել, որ այդ վերջնա։ Բայց դու ծնողներ ես ունեցել, լիարժեք ընտանիք ես ունեցել, իսկ ես չեմ իմացել ընտանիք ունեմ թե չէ։ Հա, մամա ունեցել եմ, իրա հետ էլ եմ ապրել, բայց Դավիթը մի օր չեկավ, չգնաց, չտեսավ կուշտենք թե սոված։ Երևի ես էլ այդ տարիքում լինեի, նույն ձև վարվեի։ Մաման շատ սխալներ ա ունեցել, նստած ա եղել։ Դավիթն էլ այն տարիքում ա եղել, որ շատ բաներ դժվար այդ տարիքում ներել։ Իմ ու Դավիթի պատմությունները տարբեր են։ Ես Դավիթին չեմ մեղադրում, որ չի եկել, չի գնացել մեր տուն։ Մեղադրում եմ, որ ինձ իր հետ չի տարել, որ տաներ հիմա ես վատ կյանքը չէի ունենա, ու դուք չէիք նստի իմ կյանքը քննարկեիք։
Կներես, ես չգիտեի, որ... Նորմալ է, ուղակի խոսեցի, չպետք այսքան մանանայի։ Դավիթ այնքան զգուշ էր բառեր ընտրում Քամասին խոսելուց։ Ես չեմ ուզում, որ դու սխալ հասկանաս իմ ասածները։ Ես ոչ մի բան սխալ չեմ հասկացել, կարող ես հանգիստ լինել։ Դավիթը իմ ախպերն է, ու ես վիճակի համար երկուսս էլ հավասար մեղավոր ենք։ Նես չի, ես լավն եմ, ինքը վատն է։ Ես Դավիթին այնքան լավ եմ հասկանում։ Ես էլ քո տարիքի եղբայր եմ ունեցել։ Ու չեմ պատկերացնում, եթե հնարավորություն ունենա իրեն տեսնելու, հետը խոսելու, ինչ կբացատրեի։ Եթե ինքն էլ քո նման կյանքին թեթև նայեր։ Ես կյանքին թեթև չեմ նայում։ Դրա մեջ վատ բան չկա։ Բոլորս էլ քո տարիքում մտածել ենք, որ ամենակարող ենք, որ ամենաճիշտն ենք, որ տարիներ անցնեն ու դու հետ նայես, թե կուզես մեր խոսակցությանը, վստահ եմ, որ այլ կերպ կվերլուծես։ Ես արդեն գնամ։ Դու ուրիշ բանի համար երեկել, լրիվ ուրիշ բան ստացվեց։ Նորմալ է, կարևորը, որ քիչ-քիչ համոզվում ես, որ վատ մարդ չեմ։ Համար ենք տենց, բայց ես իսկական չգիտեմ, թե ուր է Գրիգը։ Մի ժամ առաջ եմ իմացել, որ հիվանդանոցից փախել է։ Մեկը կա, ով հստակ գիտի իմ ընտանիքում ինչ է կատարվել։ Ու ոչ թե լրատվությունից կամ բամբասանքներից, այլ հստակ գիտի, կոնկրետ։ Պաստոր են ստացվում ա, մենք ճիշտ էինք։ Հա, մենք ճիշտ էինք։ Գրիգը մեր հետ կապ չունի։ Բայց Գրիգի մերը ամեն ինչ գիտի։ Քննարկել է ինչ որ անհայտ մեկի հետ, իսկ այդ անհայտ մեկը հաստատ ավելի շատ բան գիտի։ Էլ ինչ ա պետք իմանալ Գրիգի մոր մասին։ Աշոտ, դու զբաղվի ես հարցով, խնդրում եմ։ Իմացի ով ա, ինչ ա, որտեղից ա, երբ ա եղել Հայաստանում։ Հենց այսօր այնց էլ կզբաղվեմ, Ռուբ։ Լավ, ես գնամ տուն, էլի կգամ։ Դու ճիշտ էիր, Աբուլը ինձ ոչ մի բան չասեց, չկա Գրիգը։ Մա ինչ անենք, ասա, եթե չուզես, որ իրեն գտնենք, չեն գտնելու։ Եվ վերջապես, չնայց լավ էդ իմ գործը չի։ Չէ, ասա, մտածում ես, որ Գրիգը հասկացել է իր սուտը կբացվի, դրա համար գնացել։ Ես այդքանը հասկանում եմ, ուղղակի մամայիս մոտ եմ վատ զգում ինձ։ Քեզ էլ ծանրաբեռնում եմ մեր թեմաներով։ Բան չկա, պատահում ա։ Ես գնամ քեզ չխանգարեմ։ Ես քեզ կտանեմ։ Այս մեքենան պիտի տիրոջը հասցնեմ, քեզ էլ տուն քիչ հասնեմ, նեղություն չի։ Չէ, տաքսի կկանչեմ։ Ինչ տարբերություն ես եմ քեզ տուն տանում, թե տաքսին։ Պետք չի իմ պատճառով նեղություն քաշես, ու չեմ ուզում, որ աշխատանքիցդ կտրվես։ Մանավանդ, եթե ես կարող եմ մենակ գնալ։ Վերջերս իմ պատճառով շատ ես վատ դրության մեջ ընկնում դու։ Լավ է, վերջապես հասկացար, բա հիմա ոնց ես կարողանալու աչքերիս մեջ նայել, բա կարելի է մարդուն այդքան նեղություն տալ։ Գնանք։ Բայց հիմա ինչ եղավ։ Չէ, ոչ մի բան։ Դե ասա։ Դե պետք չի մեքենան իր դիրոջը շուտ հասցնես, քեզ չեն սպասում։ Դու քեզ շատ հարմար մասնագիտություն ես ընտրել, գիտես։ Ինչի՞։ Սիրում ես էլի հարցեր տալ։ Որ առաջարկել եմ, ուրեմն հարմար է, նորմալ է, նեղություն չի, էլ ոնց ասեմ, որ հասկանաս։
Ես արդեն հասկացա։ Պատկերացրա, որ մի անգամից հասկանում եմ։ Լավ, արի միջև մեքենան նստելը չկրվենք։ Այս մեքենան իմը չի, հանգիստ կարաս նստես, պատկերացրու տաքսի է։ Գնամ լվացվեմ, փոխվեմ ու գնանք, լավ։ Արդեն լավ ես։ Լավ եմ։ Մարիան տանն է։ Չէ, դուրս եկավ։ Լավ, ուրեմն ես սպասեմ։ Չգիտեմ երբ կգա։ Տաճան արդեն քեզ էլ են իմ դեմ տրամադրել։ Դու կարծում ես, ես ուրիշի ազդեցության տակ ընկնող եմ։ Ես իմ կարծիքն ունեմ։ Ամեն դեպքում կսպասեմ։ Դրսում։ Չգիտեի, որ մեքենա վարել գիտես։ Դու դերի մասին շատ բաներ չգիտես։ Ես թաքնված տաղանդ եմ, հլը ուր ես։ Ինչ ես ծիծաղում, ես լուրջ բան եմ ասում։ Հիմա ինչ, տաղանդներդ պետք է հերթով բացահայտեմ։ Դե հա էլի, ստացվում է, որ դու փորձանքի մեջ ես ընկնելու, ես էլ գամ քեզ իմ տաղանդներով փրկեմ։ Շատ լավն է հումորդ։ Տես, կամաց-կամաց բացահայտում ես։ Ստացվում է։ Ուզում ա ոնց որ ստացվի։ Բա դու ինչի մեքենա չես վարում։ Չգիտեմ, վախենում եմ։ Դե լավ, ես ինչա որ մի հատ էլ վախենում ես։ Ուզում ես սովորես։ Ես քեզ կօգնեմ։ Տես մի նայ, հեսեն ռոմանտիկ առաջարկություններից չի, որ ուզում եմ ժամադրեմ ու ինչ որ բաներ եմ հորինում։ Ես ու ռոմանտիկան իրա դեմքով չենք ճանաչում։ Սա զուտ մասնագիտական առաջարկություն է։ Լավ, դե որ այդպես է կմտածեմ։ Իսկ կարող ա երեք լսենք։ Մի տեսակ շատ տխուր ա։ Բայց ոնց միացնեմ։ Հեռախոսով միացի մեքենային, տեսնեմ սիրած այդ երգը ո՞րն ա։ Չեմ կարծում, որ իմ սիրած երգը քեզ դուր կգա։ Միացրու տեսնենք, եթե շատ տխուր սիրո պատմություն չի, մի կերպ կլսեմ։ Մարիա։ Հա, տատ։ Մարիա, Ռաֆն ա եկել, հիմա մեր տանն ա։ Քեզ ա սպասում, գիտեի, որ չես ուզում իրան տեսնես, ասեցի, որ ուշ ա գալու, բայց սպասում ա էլի։ Ալո, Մարիա։ Կզանգեմ, տատ։ Նորմալ ա, համաչելու կարիք չկա, հասկանում եմ։ Չկանգնես, խնդրում եմ գնա էլի։ Մի քիչ հեռու որ կանգնես, այնտեղ կիջնեմ, նորմալ է։ Բայց տատիկը դուրս եկավ, գիտես։ Ոնց մի անգամից հասկացավ իրավիճակը ու քայլեր ձեռնարկեց։ Տատիկս այդպես է, ինքը միշտ զգում է։ Նորմալ ա, մի նեղվի։ Հենց նոր տեսա Մարիային։ Բա որ տեսար, ինչ իրար այդ ներս չեկակ։ Որովհետև չհասցրեցի նույնիսկ մոտենալ։ Ես իմ ում հետեր գնաց, չնայած լավ գիտեմ ում հետեր, դրան էլ տեսա։ Բան չեմ հասկանում։
Քեզ կարգի հրավիրի։ Էդ ի՞նչ պահված կա։ Ոնց կարգի հրավիրեմ, տատ ջան։ Եթե տեսնում եմ, որ նշանածած ես իմ ու մեքենայով գալիս ա տուն ու հերիք չի ինձ էլ տեսնում, փախնում ա դրա հետ։ Շապը ճանաչի, Մարիայի մասին ես խոսում։ Մի րոպե հասկանանք։ Ո՞ւմ հետ էր Մարիան։ Դու ճանաչում ես։ Հա, ճանաչում եմ, Դավիթի հետ էր։ Դավիթով ա։ Ես չգիտեմ, թե ում մասին ես խոսում, բայց եթե Մարիան նստել ա այդ տղայի մեքենան և թույլ ա տվել, որ իրան տուն բերի, ուրեմն իմացել ա ում մեքենան ա նստում, ուրեմն նորմալ մարդ ա։ Շտապում ես, տատ ջան, շտապում ես առանց ճանաչելու գովալ։ Ես Մարիային եմ ճանաչում, ու դա ինձ համար հերիք ա։ Իսկ դու քեզ այդպես պահելու փոխարեն մտածիր, թե ինչ եղավ, որ ձեր հարաբերությունները այս վիճակի հասան։ Ճիշտ մարդը ճշտից չի նեղանում։ Շատ կոպիտ էիր։ Իսկ ինչ անեի, թույլ տայի, որ երեխուս մասին իմ տան մեջ այդպես խոսեր, հա՞։ Բան ա եղել։ Հա, եղել ա ձյաձ Ռուբեն։ Էն ա եղել, որ Մարիան արդեն ուրիշի հետ ա տուն գալիս ու ինձ էլ տեսնում, փախնում ա։ Ինչ։ Ես գտնելու եմ այդ լակոտին, գտնելու եմ ու… Լավ, մի հատ հանդարտի, նորմալ բան ասա, բան հասկանամ։ Դու արդեն Լիլիթի պատմություններից տեղյակ ես, իմաց չունի ընդհանրապես ինչ-որ բան պահել։ Այդ Աբուլի աղբոր հետ էր։ Ես եկել էի ձեր տուն, Մարիային էի սպասում, տատին ասեց, որ ուշ ա գալու։ Ես էլ դուրս եկա ու տեսա։ Հա, հետո ինչ։ Ես տեղյակ եմ, Մարիան ինձ պատմել այդ Դավիթի մասին։ Ո՞նց թե հետո ինչ։ Այսինքն նորմալ ա, որ Մարիան ինձ տեսնում ա ու ուրիշ հետ փախնում։ Դու չափազանցնում ես, տղա։ Ես չեմ չափազանցնում։ Այդ Դավիթի ապրելու տեղը գիտես։ Չէ, չգիտեմ։ Ու հիմա ընդհանրապես պետք չի, որ դու գնաս այս վիճակում Դավիթին տեսնես։ Չասես էլ գտնելու եմ դրան։ Բրավո։ Մնացինք առանց մեքենա, ազնեցի։ Շնորհակալ եմ շատ։ Հիմա ինչ ես անելու։ Երևի կքայլեմ, հետո նոր կգնամ տուն։ Մենակ։ Հա, ես մենակությունից չեմ վախենում։ Իսկ ումից որ փախնում էր հիմա ձեր տան մոտ, չի։ Ես էլ առանձնապես բան չունեմ անելու, կարող ենք իրար հետ քայլել։ Կարող ես եմ մենակությունից վախնում, իսկ մենակ մի թող, Մարիա։ Դու այսօր առանց հետ էլ իմ վրա շատ ժամանակ ծախսեցիր, ավելի լավ ա գնատունը հանգստացի։ Կյանքում իմ մասին ոչ մեկը սենց չէր անհանգստացել, մի արա ձենց, ուզվում եմ։ Ես եմ անհանգստանում։ Ինչ ես անում։ Ուզում եմ հասկանամ, մեզնից բացի ստելի մարդիկ կան։ Եթե չես ուզում, կգնամ։ Հարցը ուզելը կամ չուզելը չի, ուղակի… Ուղակի քայլելու ենք, ու վերջ։ Լավ։ Կյանքում սենց ոչ մեկի չէի համոզել։ Եթե վախենում ես, կարամ քո հետ քայլեմ, ոչինչ։ Բայ նենց շնորհակալ եմ, չես պատկերացնի։ Ռուբ զանգել էիր։ Հեռախոսը սենյակում էի թողել։ Զանգի Ռաֆին, բացատրի, որ տակ գլխով որոշումներ չկայացնի։ Նոր պրոբլեմների մեջ չընգնանք, մեկից չպրծած։ Ինչ ա եղել, հիմա ինչ ա արել։ Ռուբ։ Ռաֆ։ Աղջիկը դուր ա, մամ։
Ես ինչ ավիճակը, ինչ ա եղել։ Մամա, հարց եմ տվել, աղջիկը դուր ա։ Տղա ջան, սենյակում ա, ինչ ա եղել։ Այ աստված, ես սրանց ձեռը կգժվեմ մի օր, կգժվեմ։ Այ։ Էլ դեղերնը չեն օգնում։ Հասցենա մանգալիս ու աստված չանի, որ գտնի Աշոտ։ Չէ, ես կգժվեմ այդ տղու ձեռը։ Ինձ գժանոցի դուրն ա հասցնելու Ռուբ։ Զանգի, զանգի հետը խոսա, մի բան արա։ Լավ։ Ինչ-որ նորություն կա։ Մենակ չփորձես կորալ կամ ինչ-որ բաներ համոզել։ Մենակ ինձ ասա, նորություն կա, թե չէ։ Եկա, եկա, մի խառնվի իրար, մի ռոպե առանց ինձ ես մնացել կորցրել, ես քեզ։ Դե լավ, կատակ եմ անում, նա ինչ եմ բերել, որ ուտենք։ Թե չէ մի ամբողջովին գերի ես վերցրել, միան չես էլ ասում, գոնե կերակրեմ։ Բայց ես քեզ ասել եմ, չէ՞ գնաս, ես մեղավոր եմ, որ դու չես գնում։ Ու հետո ես մի պաղ պաղակով դու կշտանալու ես։ Կխափեմ ինձ, մինչև լավ ժամանակն էլ կան։ Ինչ անկեղծ ես, Դավիթ։ Ես միշտ եմ անկեղ, չես նկատել։ Կարող ա մրսես հիվանդանաս, հետո էլ ասես Դավիթն էր մեղավոր։ Շատ հնարավոր ա։ Ես քո հավեսություն եմ։ Տուր։ Չեմ տալիս։ Հիվանդանալու ես, հետո մի հատ էլ դրա համար հետս կրվես։ Կնեղանամ։ Իբր երբ չես նեղանում, որ չես նկատել, մենք կամ վիճում ենք, կամ դու քեզ ու քեզ ես նեղանում։ Որ ջանքեր չգործադրես ինձ նեղացնելու, հաստատ չեմ նեղանա, գիժ չեմ։ Հա։ Դե լավ, համոզեցիր։ Բայց նայ, հա, չի հիվանդանաս։ Դե որ դու ես ասում, չեմ հիվանդանա։ Իբր իմ ասացնել քո համար դες կարևոր էր, հա։ Նոն, ես չեմ ուզում քեզ խափեմ։ Այն էլ հիմա, երբ գրիգի մասին լիքը բաներ եմ պարզվել։ Ես չեմ ուզում դու շարունակես այդ հույսերով ապրել։ Հավատա, ես այն ժամանակ էլ չէի ուզում, հիմա էլ չեմ ուզում, այսօրվա համար։ Ու ինչ ա պարզվել։ Ես տեսել եմ գրիգի հորը, խոսացել եմ հետը։ Ասում ա, որ գրիգը իրա տղեն ա։ Այս պատմությունը սուտ ա։ Էլի խաբեություն ա։ Ռուբեն, անհնար ա, ինչ ես խոսում, ախր գրիգը ինձ շատ նման ա, ես ամեն ինչը խաբեություն ա, ես չեմ հավատում ես ամեն ինչին։ Նոր, խնդրում եմ, հանգստացի, ինձ նայ, ինձ նայ, դու ուժեղ ես, դու իրավունք չունես հանձնվելու։ Ես էլ նպատակ չունեմ ապրելու, ես հիմա մենակ ուզում եմ մեռնեմ, մեռնեմ ու վերջ, իմ բոլոր հույսերը ջուրը գնացին, հասկանում ես, ինձ էլ ոչ մի բան պետք չի, ոչ մի բան, ես կգնամ ու մենակս կփնտրեմ գրիգին, եթե դու նույնիսկ չգասել, ես մենակով էտ ամենի չկանեմ։ Լավ, լսի, ես էլ քեզ ինչքան ասեմ, որ հասկանաս, ես չունեմ է Դավիթի տան հասցեն, չունեմ։ Լսի, առանց էլ հազիվ եմ ինձ զսպում, խոսա։ Լավ, ես քեզ էլ քանի լեզվով ասեմ, որ հասկանաս, չունեմ ես այդ մարդու տան հասցեն, կլինի գնաս, թողնես պարապեմ, քննության եմ։ Չէ, դու լրիվ ես գժվել, սա պապային եմ զանգելու։ Ում ուզում ես զանգի, բայց դրանց հասցենք ասես նոր, աբուլի համարն է չունես։ Չհասկացա։
Աբուլի համար ինչի տա պետք է, թե Դավիթին Մարիայի հետ ես տեսել։ Համարը դուր ասացի։ Ռաֆ։ Լիլիթ, համարը։